ռեստորանի ոլորտի աշխատող եմ, իմ պահանջն է, որ եթե սպորտ զալերը բացվում են, եթե մեծ մաս աշխատանքային տեղերը բացվել են, ռեստորանները ինչի համար չբացվեն։ Իսկ ինչ են, նոր դուք ներկա եք, գնացել եք, ինչ պատասխան տվեցին ձեզ։ Պատասխան չկա, ոչ մի պատասխան չեն տալիս։ Վերանայում են, մտածում են, թե ինչ պետք է անեն։ Բայց ուղղակի իմ ասելիքը այն է, սա էական չի այս ակցիան, էական չի, սա անարդարության դեմ է մեր բողոքը։ Իմ բողոքը կոնկրետ անարդարության դեմ է, որ ինչքան կարելի է մարդկանց պահել այս դիմակների տակ ու թույլ չտալ, որ խոսան, հավաքեն տանեն, այ հավաքեք տարեք։ Մի օր սրանք վերանալու են, մի տարի կլնի, մի ամիս կլնի, ժողովուրդը որ ոտի կանգնեց, այ դրանից է վախենում Նիկոլ Փաշինյանը։ Ու զզվում եմ ես իրանից, զզվում, ու իմ նման 90%-ը մարդկանց զզվում են իրանից։ Այո։ Իսկ ասենք դուք մասնակցել եք 3 տարի առաջ Նիկոլ Փաշինյանի հետ։ Ոչ, ոչ, ընդհանրապես, որտեղ ես իրանից զզվում եմ։ Այսօր ինքը արդարացրեց իր խոստումը, որ խոստանում էր։ Ոչ, բոլոր խելքով մարդիկ ի սկզբանե գիտեին, թե սա ուրա տանելու եւ ուր բերեց հասցրեց մեր ազգը։ Իսկ ինչ է կարծում, ի՞նչն է պատճառը, որ այսպես երկարացնում են այս դիմակները, այսպես գործածությունը։ Անձնական շահ է հետապնդում։ Ինքը գաղտնի լիքը ծրագրեր է ուզում սղցնի։ Այ դա է հետապնդում։ Դա իր անձնական շահերից է բխում։ Եվ ինչ պետք է անենք, որ հիմա ինչ պետք է անենք, պետք է ժողովուրդը ոտքի կանգնի։ Ոչ, ի՞նչ եք կոչանում։ Կոչեմ անում ժողովրդին ոտքի կանգնել։ Այ դա եմ կոչանում, որտեվ սենց էլ շարունակել չի։ Մեր գյուզալ Հայաստանը, մեր գյուզալ երկիրը։ Էս ի՞նչ սարքեցին, էս ի՞նչ դարձրեցին։ Միտացեք Անահիտ, Անահիտ Սիմոնյան։ Ցանկանում եք խոսալ։ Գիտեք ի՞նչ, այնքան բան ունեմ խոսալու, բայց հավատալ լծված եմ, որովհետև ասենք հիմիկվա դրությամբ նայում ես կլուբները, անձամբ ես մտել եմ անվտանգություն, որ աշխատեմ, նայում եմ այս կլուբները իրար բերան լծված, փակ տարածությունա, ոչ կա սոցիալական դիստանցիա, ոչ էլ, բա ոնց են հողում իրանք աշխատում են, լավ, հենց անմիջապես բանը իրանց այդ Ուշկումիտքը ռեստորանը խիբա է։ Կթողեն աշխատանք, սահմանափակումներ դնեն, աշխատենք սաղիս։ Մենք եկել ենք 2-3 անգամ արդեն, եկանք մոտիկացանք, խնդրանքի կարգով, անձամբ ես մեկը մտել եմ վարչապետի տեղակալի մոտ, բարետի տեղակալի մոտ, 8 կետերը գրել ենք, տվել ենք իրանց, որ սահմանափակումներ տան, աշխատեն, բայց ոչ մի բան, անարդյունք։ Բայց ի՞նչ են պատասխանել։ Պատասխանել եղա, ոնց եք պատկերացնում, դիմակով հարսուփես են նստեն։ Մենք չենք ասում դիմակով հարսուփես են նստեն, բայց թող մտնեն ռեստորան, ջերմաչափեն, ինչ որ գրելու։ Ինչ ռեստորանում մենակ հարսանիքներ են անցկացնում։ Ինչպես։ Ռեստորանում մենակ հարսանիքներ են անցկացնում։ Խիր ռեստորանում են իրանք օրնակերում։ Կնունքները, ծնունդները, հարսանիքները։ Եվ ինչ են ուզում, մարդիկ չեն թողում։ Սա քաղաքականություն է ձեր կարծիքով, որ սենց հետաձգում են։ Ես չգիտեմ ինչա, բայց ամենայն դեպս ոչ մի լավ բանի չի տանում։ Ու թե այն ժամանակ վստահություն կար 90%, հիմա ընդհանրապես վստահություն չկա։ Ես չեմ հավատում։ Իսկ վարչապետ այդ բոլոր խոստումները կատարեց։ Ես հիմա չեմ ուզում այդ հարցի պատասխանեմ, քանի որ բոյետի բոլորսը տենում ենք, ինչ խոսք տվեց ու ինչա։ Այդքան բան, թողթողեն աշխատեն ես մարդիկ, ասենք, մեկը ես երկիչ հանդիսավար, 5 ամիսա չեմ աշխատում, ասենք, տուն եմ գրավ դրել, լիքը հարցեր ունեմ լուծելու, ես չեմ ասում իրանց փոխտուն պահեք մեզ, բայց գոնե, ինչ որ մի 30% թողեն աշխատեն, սրճարանները աշխատում է, կլուբները աշխատում է, ստրիպտիզները աշխատում է, կարաոկեները աշխատում է, սաղ տեղերը բաց է, սաղ բացի ռեստորանային ոլորտը, բայց մարդիկ էլ գալիս են ասում են, գոնե թողեք աշխատենք, խիչ եք թողում, բայց ոչ մի պատասխան, ով խոսում է ճիշտ բան ուզում ասի, բռնում տանում են, բռնի ուժով տանում են մարդիկ, այսինքն դու քո միտքը, քո իրավունքները, քո եկելես, որ մարդկանց դիմես ինչ որ հարցով, դու դիմում ես, մարդը բռնում քեզ տանում է։ Այսքան բան, ամենայն դեպս չգիտեմ, ես շատ դժգոհ եմ այս կառավարությունից։ Գործ կատարելու փոխարեն մարդկանց բռնում են արդեն։ Այո, բայց կարան նորմալ մարդավարի, ոնց որ
հայի հայի հետ կվերաբերվի, բացատրեն ինչ որ թույլ տան գոնե մի քանի հոգի բարձանան վերև, մեր հարցի պատասխանին, մեր հարցին լուծում տան, բայց ոչ մի բան անարդյունք, ցենսը չգիտեմ ինչա լինելու, ամեն դեպքում շնորհակալություն այդքան բան։